Ժողովուրդ ջան, բարի օր։ Տեսեք, մեր մերը մազերը կտրել է։ Այսօր գնացել ենք, բոքս ենք արել, եկել ենք։ Այո, մեր մերը մազերը թեթևացրել է։ Գործից եկանք, հաց կերանք, կոֆե խմենք, ելենք եթանք ուր։ Ֆակտորի։ Նիկ։ Ուր ես դու։ Ֆակտորի։ Իրանք մի հատ բոթաս վերցան։ Եթանք բոթասա, մոթասա ճամփի շորտիկ հա։ Հեսա իջնենք մի հատ համարները հանեցինք ավտոյի, ապան արեցինք, կանաչ թուղթը վերցինք ճամփորդության։ Մենը պատրաստ է։ Վիզան հանել ենք Թուրքիայի, որովհետև վիզայի հետ մի հատ էլ բան կա, ապահովագրություն կա։ Էլ ինչ։ Ոչ, սա լավ է։ Մնաց վաղը չէ մյուս օր ակերը փոխենք չորսն էլ։ Գյուղը մողը փոխենք, ֆիլտր միլտր։ Всё։ Վաղը գործ ունենք, մի հատ եթանք այդ կարևոր գործ հանենք, վերջացնենք։ Երևի ժողովրդին տանեմ հետս։ Որ ժողովրդին։ Մեր հետևորդներին տանեմ, տեսեք, վաղը ինչ ենք անում։ Վերջի օրերն է։ Այտենց։ Մի հատ կոֆե խմենք, հլենք եթանք, իրար հետ եթանք մի հատ խանութ գանք։ Այո, գնացեք աղջիկ ջան։ Հələ տենանք, մկոյենք ինչ են անում ստեղ։ Բա մամա ջան, հետո շորերն են հագնեն, երեխեք վաղը ոնց ուզում եք հայտնես։ Շորակնի գայթան։ Հա, Վահագիս ինչ, կոշիկ, բոթաս, ինչ որ մի բան։ Ոնց հագնի գանք, հետանք, ինքն էլ ուզում բոթաս, մոթաս, կոշիկ։ Մենք պետք է առիթի մասնակցենք Հայաստանում, այդ ամեն ինչը կերևա, հետագայում ծաղկանկարած կլինի բախտավորություն առիթավորներին։ Բախտավորել են, ով կպսակվի։ Այո։ Երեխեք ջան, ամենալավն ու բարին բոլորին, բոլորին։ Թող լավը լինի։ Նոր Աշոտը զանգեց Մարինի հետ, Գյումրի, Սերոբի հարաստ էր եկել, տենց ինչ որ պետք էր օգնել էր Մարինին ու Աշոտին, շատ հետաքրքիր զրուցեցինք մենք նոր, բարևներ Սերոբ ջան, ապրես ապեր, որ անտարբեր չես անցել, խոտ չընկնող ավտոյի կողից։ Ապրեք, իհարկե ապրեք, նման մարդկանց այնքան են օրհնում, շատ ապրեք, շատ շնորհակալ ենք, որ օգնել եք մեր Աշոտին ու Մարինին, դուք էլ եք մերը, մեզ չի որ դու մերը չես, Սերոբ ջան։ Աշոտ ենք զանգում էր, որ ողջ որտեղ որ գա, ասում է, Սերո, չէ, աղբեր, ես ձեզ կտանեմ։ Հա, շատ ապրեք։ Այտենց մամա ջան, եթանք, բարով խերով հասնենք, եթանք մեր հոր շիրիմին էլ, ինչքան եթաս, ինչքան հաճախակի շիրիմներին այցելես։ Այս անգամ գնացեք, մի քիչ բան արեք, ամեն անգամ գնալուց կամ ատամա, կամ հիվանդանոց, կամ ինչ Հա, այս անգամ տենց շատ բան չունենք անելու։ Կամ չգիտեմ ինչ, այս անգամ գոնե գնացեք, ման արեք, այդ երեխի հարսանիքին էլ մասնակցեք։ Չետանք Հայաստանը տենանք այսօր։ Այս անգամ։ Երեխեքին էլ բարի բախտ թող ըլի, ով որ կամուսնանա, երջանիկ լինեն երեխեքը նոր կյանք են մտնելու։ Մի խոսքով, ամենալավն ու բարին բոլորիդ, երեխաներ ջան։ Ապրի մեր մերը։ Այտենց բաներ, հեսա հələ չենք որոշել, որ օրն ենք դուրս գալու։ Ամսի 4-ից է բաց վիզաները դեպի Թուրքիա։ Այդ նշանակում է մինչև այդ չենք գնա։ Այդ 4-ից հետո նոր կմտնենք Թուրքիա։ Մի գիշեր, երևի մի գիշեր, երկու գիշեր Թուրքիա կմնանք։ Այդքան ճամփին 1500 կիլոմետր է, այդին։ 2.5 կանենք Թուրքիա։ Մի գիշեր կմնանք Վրաստան։ Եվ եթե էլ հավերժ չլինի մնալու, կեթանք Հայաստան։ Ոչ, մի գիշեր Հունաստանի սահմանին, երկուս Թուրքիա, մի հատ Վրաստան։ Տենց կհասնենք հայրենիք։ Հա, դե տենց վրազելու բան չկա, ապահով լինելու համար հանգիստ պետք է այդ ասել։ Տենց որ ասեմ, ավտո ներկրող չենք, որ կամ տենց ապրանք տարող, որ ինչքան շուտ հասնես, այնքան լավ։ Հանգիստ կեթանք։ Ինքնահետաքրքիր բան, մոստեր ա ցույց տալի, տարօրինակ մոստեր։ Պատրաստ ես։ Այո։ Ցույց ա տալի, որ երկրում, в общем, բան է էլի, սպეციფიկ տարօրինակ կառույցներ են մոստերը։ Սունկ են, ինչ ես ան։ Ես անգամ որ ժամանակն ես ազատ է, ավելի տենց այդ պետական բան, որ ասում ես չկա այդ բժիշկ բան։ Այդ հանգ հոր ողբեր, հորքուր, մորքուր, քերի, տենց, в общем, այս անգամ կնվիրենք ման գալուն, ժողովրդին տենալու։ Ամեն շատ մարդիկ ով չի տեսել հորքուր, մորքուր էս, հոր ողբեր, քերի կտենաք։ Հետաքրքիր ա։ Էս մի անգամ է հետաքրքիր ա։ Բերես մոնտաժ չանես, մի հոգի քեզ ասեց, մոնտաժ մի արա, հորքուր։ Ես մոնտաժ չեմ անի, ժողովուրդ։ Օրինակ, որ եթե բոլորը հասկանան, մարդկային, էլի բոլորի տներն էլ տենց է, չէ՞, մեկը մյուսին կատակով բան ես կոմեկում, բայց մեկը մեջ որ տենց կատակներ ա անում, բան, յանի քո ինչ տարիքն ա, կատակ ես անում մեկի հետ, է, մյուսի հետ, տենց չեմ ուզում տենց բաները։ Ոչ։ Բայց հետաքրքիր, ճիշտ են ասում, հետաքրքիր ա, որ բառ-բառով էլ խոսում են, իրանց ակցենտով շատ սիրուն ա ալնում, ասենք, հետաքրքիր ա, ուզում ես միշտ Բոլոր լսես։ ակցենտները շատ սիրուն ա։ Հա, միշտ ուզում ես լսես։ Այդ ճամփեն էթալուց շորտիկ ալի լավ ավտոյի մեջ է։ Չես կարա շորտ կլի։ Բայց ընդերի տունը չենք հիշում ինչ ունենք շորտիկ։ Վարդանին մի հատ Ասում ենք, Մարիանային հարցնենք, Պիտի ինչ հարցնեմ շորտիկ։ Մարիանային, ինչ կա։ Չնայած Վարդանին ունի դե։ Շորտիկ չունես դու։ Բանա, դու չունես, մի հատ սպիտակ է։ Իհա, Վարդանը չունի։ Հա, Վարդանը ունի։ Մենք ժողովուրդ ջան, առավոտ քնից ելնում ենք, ես մեկ էլ երեք տղերքը։ Ո, ինչ շուտ գտել ա, հագնում է թմա։ Մի ռազմեր եք։ Հա։ Այ շալվարները չենք կարող հագնենք, բայց դե ոչինչ։ Շորտիկները լումա գտնես, բոյով են իրեքն։ Ինչ են ասել։ Ասում են, ուղղակի չեմ հիշում ով էր ասեց, լավ ա որ աղջիկ չունես, ասում եմ, ինչի, ասում եմ, որովհետև դու քո շորերը մենակ դու ես հագնում, որ աղջիկ ես ունենում, ասում եմ, աղջիկը շորերը ձեռքս տառնում ա, ասում եմ, ինչ որ առնում ես, ասում եմ, մամա, էսի սիրուն ա, Է, հա, բայց դու էլ կարող աղջկա շորերը առնես, հագնես ձեռից։ Աղջիկն այն շորերը հագնում, որ դու չես Այ կարող էդի տենց էլ հագնես։ կա, բայց դե որ տենց այն, ուրեմն Բայց Արմինը ոնց ա հագնում։ Դե Հա, հա, տենում ես ոնց։ բացառություններ կա։ Ուրեմն Արմինեի բախտն էլ ա բերել։ Հա։ Բայց տենց չէ, լավ ա, ես մեկը տենում ես երեխեքը բան են առել, մայկա են առել, իրանց է եկել են։ Նիկոն երբեք իրան շոր չի առնում։ Հա։ Մեր տան տղերքի շոր առնողը Վահագնն ա։ Վահագը իրան շոր առնում, երկու աղբեր հագնում են, ինքը խաբար չի։ Վահագը չի իմանում, բայց իրան շորերը սա հագնում է։ Դե ոչինչ։ Վահագ շոր չունի ակնիկա երևի թանկ։ Վահագ ջան, քել է թանկ։ Եվ գնդակները տան մեջը։ Քանի հատ ա դե։ Երկու հատ։ Չորս Երեք հատ, չորս հատ։ Չորս Էն ա, հատ։ չորս։ Տես իրանց են։ Արա գիտենք աշուն։ Եթե չեմ բերես։ Զադն համել հանենք։ Մտնենք Լաչինի միջանցքը, Մեքենայի մեջ էլ կա։ ճեղքելով մամայի սենյակի կողքով։ Ուրա։ Ուրա գնդակները։ Էսի մեկ։ Նիկ, քանի հատ գնդակ ունես դե։ Խաղարկներս հինգ հատ խաղալիք ունեմ։ Հա? Հինգ հատ գնդակ ունեմ։ Հինգ հատ ա։ Հա։ Բա բալկոնիններն ուրա։ Ելանք բալկոնը։ Հələ Վարդանի սենյակը գնա, եթե չեմ վերցրել տարե մեքենայի մեջ։ Արա, Ես որ փիլասոս եթե ստե եմ չլինի, ուրեմն ավտոյի մեջ։ Հա? Եթե ստե արենք չլինի, Ես ուրեմն որ ավտոյի մեջ։ փիլասոս եմ անում, երեկ ֆուտբոլի են գնացել, վերցրել են, չէ։ Ես երեկ փիլասոս էի անում, այդ գնդակները, այս տշում էին, այս կողմ, այս կողմից այն կողմ։ Ուրեմն ավտոյի մեջն է։ Այդ հավաքել են մեքենայի մեջ։ Մեկ-մեկ ջղայն անում եմ, հավաքում են, հենց մի քիչ որ ասում ա փուսս թողնում, բերում են տուն։ Հա։ Էդ ենք ասում, էլի։ Դե դու չես գալի։ Ու սենց մեր համարները։ Ահա։ Գնացինք։ Գնացինք։ Օպա։ Հա, ռևեն չենք ցե։ Ելել ենք խայտարակ։ Բռնվանք։ Կային կային ցե։ Բռնվեցինք։ Ձենը պրոցիվնի ամեն։ Գցեք ռևենները։ Գցեք ռևենները։ Այս խաչմերուկի վրա կայնում են, կոֆե են վերցնում։ Ձեռի կոֆե։ Այս մեկը տենում ես իրար վրա ջայանում։ Պետք է մի հատ էլ վարակ բան։ Այս ավտոյիմար այդ ճամփի, պլատնի ճամփիկի այս սրանից հերցենք, էսի այն ավտոյի մեջինն է։ Ես բանում կար աղջիկի։ Հա, ստեղից մտնում ես իրանց օֆիսները, էդի Հունաստանի համար է, որ չկայնես, այսինքն ոչ թե չկայնես, որ այդ անցնելուց քեշով, հերթ չկայնես, այդ քեշով վճարես անցումը, այդ դրա մեջ փող ես լցում, ասենք 50 եվրո, 100 եվրո, 20 եվրո, ինչքան որ ճամփին է ոչ։ Հետո տենց մեջից հանում է ինքը։ Ամեն անցնելուց սենց բան անում, որ Wi-Fi ձևով սենց ինքը փողը քաշում է, շրանք բացում է, դու անցնում ես։ Թուրքիա մուրքիաները կիմանանք էլ ինչ բանով են հաշվում։ Թուրքիա կան։ Ինչ Վարակ ջան։ Դիո։ Կլինի էլի։ Կլինի, փողով, այդ փողով ճամփեք շատ։ Դե վճարովի ճանապարհները։ Եկանք Factory Outlet։ Ստե ունենց ա որ տարբեր ֆիրմաներ, տարբեր կամպանիաներ վաճառում են իրանց ֆիրմային շորերը և այլն։ Հարմար ա, որ միանգամից մտնում ես, ինչ ուզում ես, տենում ես, գտնում ես, առնում ես։ Հարմար ա, մեկ է, որ հով ա։ Մոլ ա էլի։ Հա, դու вообще տենենց եղանակը լավ լինի, քաղաքի մեջ խանութից խանութ մանգաս ավելի հետաքրքիր ա, համ քայլում ես, համ փոխում ես։ Դիմավորում ես սերտապ։ Տենց դիմավորում ես սերտապ։ Նշանակում ա, որ ոչ մի ընտրություն չես կարող։ Ստե ուղղակի չես ելնում շոքին, եթաց խանութից խանութ։ Սենց տարբեր ֆիրմաներ, տարբեր հագուստներ, տարբեր գներ, և ես էլ չեմ նկարի ներսը, այտենց հավես չունեմ գների հետ համեմատելու չունեմ, որտեղ չգիտեմ ուրիշ տեղ ինչ գների են։ Ժողովրդին հետաքրքիր կլինի։ Ժողովրդին հետաքրքիր կլինի, ճիշտ ա, բայց ես չեմ կարող համեմատեմ, է։ Հիմա այդ մենք ներքև, մենք ինչի համար ենք եկել, ստե շորտիկ, բոթաս։ Հիմա ամեն մեկը իր համար գնում աջ ու ձախ, ով ինչ գտնում ա, գալիս ա կասայի մոտ։ Օրինակ, 129 եվրո, 97 եվրո։ Էսի Adidas-ի luxury ֆիրմեն ա, մոդելն ա, Terrex-ը։ Գնացինք ուրիշ տեղ։ Ո՞րն է։ Բոթաս առել ենք ես ու Լուսոն։ Մեկ էլ էլի բան։ Թեթև բան։ Իմ համար։ Հիմա բայց տես փակը։ Վահագի համար իթանք ուրիշ Հատուկ պայմաններ ա պետք։ Ուրիշ խանութ։ Սենց որ ելնում ենք, բան կա, Adidas կա։ Հա, ստե։ Տես, մեծ է պարկինգը, ցրվել են իսկ մեկում։ Թազա էլ է։ Հա, ստե նոր։ Բա յանես ինչքան վաղ մի տարի է, երկու տարի է։ Ստե լավ է, համ հողտեղ կայնենք, համ ելնենք վեր։ Եվ հիմա որտեղ կայնենք։ Այնքան տեղը թողեց, եկավ։ Վայ, հա, ելնելու, վերև ելնելու համար։ Իսկ դուրս են գալու։ Այս պետք է հարմար լինի վերև ելնելու, այ հեսա տես, վերև ելնելու տեղը։ Հիմա մենք կայնենք ստե։ Կադաստր։ Ոյ քո։ Զայրատքի։ Պարկինգից ելանք։ Աջ խանութներ, ձախ խանութներ, հետո վերևն էլ կա էլի խանութներ։ Կոֆե եմ խմում։ Կոֆեի ժամանակ։ Վաստ է։ Հետանք վերևը։ Adidas։ Մեր երեխեքը Adidas շատ են հագնում։ Adidas չեմ սիրում։ Հա։ Չեմ սիրում Adidas։ Հա։ Ես օրինակ Adidas-ի բոթասները չեմ կարող հագնել, բանա, ռազմերները ինձ չի բռնում։ Շատ լավ անստում ոտիս, մեկ էլ Nike-ը, մեկ էլ Nike-ի համարներն էլ տենց կեսով չկա։ Վահագ ջան, դրա ցեպովը չկա։ Չէ, տատին ասենք կարի։ Ցեպով եմ ուզում ես։ Թափում է գրպան։ Ցեպով է։ Այս լավն է։ Ես ցեպով եմ ուզում։ Խաղաս։ Նայ, երկար չեմ ուզում, սենց կարճ եմ ուզում։ Սենց կարճ, ատենց կարճ դաժե։ Բայց ցեպն է, էլի, որտեղ ավտոյի մեջ նստում ես ինչ-որ միտեղ իմ գրպաններն էլ լիքն է, էլ հեռախոս, զարյադշնիկ, նաուշնիկ, ինչ ասես կա։ Հենգնում է գրպանիցս։ Լավ, ես գնացի կոֆե խմելու, ոնց հասկացա։ Վահագ, ես կոֆե եմ, դուս հետ եմ կոֆե եկալ եմ, վերջացրու։ Ես կսպասեմ։ Ես գնացի կոֆե խմելու։ Բան, ցեպով, հա։ Դժվար, եթե պիտի բանա, իրանց հարցնես։ Ես ելնում եմ կոֆե խմելու, գալիս ես։ Հա, ինչ։ Հələ։ Եթե չվերցես, ես եմ վերցնում։ Հələ։ Երկար։ Այո, 23 եվրո։ 23 եվրո։ Ես մի հատ սա Մեր լարծը։ Ուր է լարծը։ Հետը լարծը։ Էս ինչ ես քեզ։ Էս ինչ, էս քեզ, էս ինչ։ Գնանք որ նայում են, հանկարծ նույն բանը չառնեն։ Մենք հակառակն ենք։ Չէ, մերը թող։ Նա։ Լավ ես մտածել, որ հելել ես արևի տակ։ Հա, ես ասում եմ գնանք այնտեղ։ Ես չեմ կարող ինքը։ Ուզում ես տաս։ Գնանք այդ բանից նայեմ մի հատ։ Հա, մազերի արդուկ։ Էլեկտրական այնտեղ։ Լավ, հեսա ճամփենի տալիս մի տեղ կայնենք։ Եմա ճամփեն ասում եմ։ Ես քեզ մազերի արդուկ կառնեմ։ Խարմանից կեթաս։ Խարմանից ո՞րն է։ Խարմանից։ Դե հա, որ չանցնենք այն կողմ, էլի շոքին, ով է ճամփեն անցնում։ Բայց ոնց ես գնալու, որ մտնես խարմանից։ Ես քո համար ինչ տարբերություն ոնց եմ մտնում։ Հա։ Ένα freddo espresso medio. Կոֆե խմենք, կոֆե չենք խմել։ Դու չես ուզում։ Հաստատ։ Չէ, չեմ սիրում ես այս կոֆեները, չգիտես։ 1000-ից մեկ։ Այգակալ ես ուզում։ Այո։ Չկա տենց բան։ Սիրիկունը Մանուկյանների տանը կխմեմ։ Այսօր գնանք Մանուկյանների տուն, որովհետև հաջողանանք իրար, որովհետև մոտակա մի ամիսից ավել չենք գնալու իրար։ Йո, կենա ներեք։ Ջուր խմես, չէ՞։ Ջուր էլ չես խմում։ Ոչ կոֆե, ոչ ջուր։ Դա էժան պահվող կնիկ ես։ Էժան չէ, սա արդյոք է բան։ Էժան։ Այնքան ջուր ու կոֆե չես խմել, որ արդյոք առնեն։ Հա, բա։ Չեմ ասում, որ դիետա եմ անում, ասել չէ։ Հետո ավելի թանկանա։ Բուրումները։ Բուրումիկները։ Մեծ է մոտանում, է։ Նե։ 270 կոֆեն եւ ջուրը։ Էսի ասում ա, դարձի մեզ ընկեր, որ էժան խմես կոֆե։ Ասում եմ, դե ես այնպես չէ, որ ես եմ ամեն օր գալի կոֆե տանում, երեխեքն են գալի, տանում են, բերում են, պատիվ են տալի։ Երեխեք կարող է ձեզ ընկեր են, բայց ես չէ։ Ευχαριστώ. Արի քուրո։ Օ, լավ էլ մետրո է։ Ծխել չի կարելի, մեզ պետք չի ծխել։ Առողջ ապրելակերպը ավելի գերադասելի է, չեմ ծխելը եւ այլն։ Մինչեւ վաղը կգա, այս քամուն սկվազնյակին նստենք։ Մինչեւ վաղը գա, ես մի հատ հանգիստ եմ։ Այդ արդեն քո պրոբլեմն է։ Դե Վաղ ջան, բարով մաշես, ինչ որ առեմ։ Ամեն մի հատ է շորտիկ ես առեմ, ինձ որ իմ բախտն բերեց։ Հա։ Բոլորիս բախտը բերեց կացար։ Այո։ Ինչ բախտավոր ենք, դու։ Էլ միասին։ Ասես մնաս դե, ժողովուրդ, դե մի րոպե տեղ չէ տակ։ Ահա։ Ահա։ Պապանեզի շորտիկ պատիվ տվեց այսօր։ Ահա, բանը Գրիգորիսից օգտվում եք։ Չէ։ Ամեն դեպքում, էսի պահեք մոտ նայեք, մարդ ես որ։ Կոֆե չեմ խմում։ Հա, գիտեմ որ դու չես խմում։ Գնացինք ժողովուրդ։ Գնացինք տուն։ Հա, բանը, ռեմենը գցենք։ Փակել էին այդ խանութը։ Ում խանութը։ Հա, բա ես գիտեմ։ Հիշում ես իրար հետ որ մի անգամ մտել էինք։ Արդյոք ինչ ա, արդյոք։ Մեծ արդյոք չունենք, նորմալ արդյոք։ Չէ, հա, պիտի վերցնեմ։ Մազերի արդյոք։ Այո։ Մազերը կարճ կդրի։ Քաչալանանք ավել լավ չի։ Քաչալանանք։ Այնպես քնիչը ճմռթկում։ Նստած։ Հիմա եթանք տուն։ Խարմանիսում կա դրանից։ Ու գնանք Մանուկյանների տուն, պրաշալնի վեճեր անենք։ Ինչով ենք գնում, ոտով թե։ Դե ոտով չափը կանցնենք, չէ։ Ավտոյով կեթանք։ Բայց Որ երեխեքը բերեն մեզի թողեն այս Հա, երեխեքը բանի թող վրա, բանը, մենք ոտով մի քիչ իջնենք։ Բայց Ինչից վաղ։ Չէ, մենք ոտով կգանք։ Դուք արեք ավտոյով եթանք այնտեղ։ Դուք մեզ թողեք Մանուկյանների տունը, հետո ավտոյով եկալ եք գնացեք։ Բայց ես ժամը 7:30-ի 8-ի մոտ եմ լինելու։ Նայ, գիտես ոնց եմ ասում։ Երեխան բերի մեզի թողի այս Կարուսել ենք նստել ժողովուրդ։ Այդ բանի գիպելի մոտը։ Դաշտի մոտ։ Մենք կտայից ոտով գնանք, ահագին ճանապարհ է էդի։ Հետո իրանք կվերջացնեն, կգան մեզ կվերցնեն։ Դա մի բան կանենք։ Ոնց որ չենք կարող։ Կալի իդե։ Բանա, խռում ենք, հա, բան, այսպես բանի մեջ է ժողովուրդ։ Սկսվա։ Լավ, այս ձենը կա, թե չէ չենք հիշի որ։ Իզուր տեղ։ Լավ էլի, որս արել։ Էտա գնա Էքսոդոս։ Հա, հետա Էքսոդոս։ Էլը քուրիկ ջան, անթերի տանք դուս կան, կան ախպոր նման։ Դրա համար էլ մարդ չի մտնում ստե, դուս գալուց կորում են։ Հա նոր սա չենք ֆրում։ Սենց ենք ֆրում։ Բայց Հա։ հեսա, Դա սա հեսա, հեսա։ Հա, բայց դե ձախ է տալի այդ էշոդը, Վահե ջան։ Չոգում ես։ Էն Հաշը հելես անա։ նորմալ էր այդպես անում։ Դա լավ է։ Հա, Հա, բայց բան է տված։ Չէ, դի նրանց մար է տված։ Չեն կարելի էլ դրածում դե։ Դա շտաների մար է։ Ուղղակի անօրինական մտավ։ Ինչ որ մի բան սխալ էր արած ոշում։ Կարևորը պարկինգին լավ ծանոթացանք։ Մոտիկից։ Միացնել կոնդիցիոները։ Գիտա սապոգները, ես մեռա, ես սապոգները։ Շոքին սապոգները փաստորեն դառնա։ Այ քուրո ջան, հա մի հատ պրոբլեմ կա այս բանի։ Հարգելի հայրենակիցներ, մի հատ մեր ավտոյին, մեր ավտոյի, մեկ էլ Հայաստանի օրենքների հետ թեմա ունենք։ Էս իմ կողքի շուշեքը ստե մքեցված է։ Մենակ իմը չէ, իրենց շատերին է մքեցված։ Հայաստան կասել։ Եվ էդի նորմալ է։ Հայաստանում չի թույլատրվում։ Հարգելի հայրենակիցներ, մի քանի օրով այլի ավտոն մնալու Հայաստանում։ Չի լինի, որ մնա վրեն հով է, էլի սենց։ Հետո ասենք դուսն երևում է, էլի մեր պարագայում։ Կարող է էսի չափի մեջ է հանել։ Երկու պատուհանին տվել եմ 60 եվրո, որ կպցրել եմ։ Հեսա մտեմ Հայաստան, ասել են 25,000 դրամ շտրաֆ, համե պոկի։ Կամ մենակ պոկի, առանց շտրաֆի։ Ոշում, որ պոկեմ, նորից հետ եմ գալու կպցնեմ։ Կամ փողը տվեք, պոկեմ, հետո գամ կպցնեմ, կամ էլ մի գրեք, էլի, թողեք մի քանի օր ավտոն մնա Հայաստան, հետ բերեմ։ Կասեն խտրականություն է դնում։ Չէ, խտրա չի, ինչ խտրա, այնտեղ բան համարներ ուրիշ երկրի է, Հայաստանի ապրող ավտո չի։ Հասկանում ես, համարներն էլ չենք փոխի այդ մի ամսվա համար։ Այս պրոբլեմը մի հատ լուծեք, իր ախպորն է։ Հիմա տես, Բայց կարող է ոչ մի բան էլ չասեն։ չգիտեմ, դրա համար դիմում եմ համայն Կան մարմինների։ համայն հայությանը, մեր խելացի հայ մարդկանց, տվեք այս հարցի լուծումը։ Իմ կարծիքով երևի դե որ օրենքը բոլորին է հավասար, ուրեմն պետք է քո ավտոն էլ չունենա պլյոնկա, բայց կարող է մարդ ես էլ ասեն ուրիշ երկրի ավտո է, մեզ չի հետաքրքրում ախպեր պլյոնկով ես, պլյոնկով չես։ Դու գիտես ձեր երկիրը։ Չգիտեմ ոնց կլինի։ Բայց եթե ասենք Հայաստանով անցնում ես սենց, եկար անցնում ես սենց։ Հիմա պետք է խոսքի ասենք Սադախլուի տամոժնին քաշեն պոկեն, այնտեղ կպցնեն, ոնց անել են։ Չգիտեմ։ Կամ էլ դիր լուսամուտները իջեցած քշենք։ Տարբերակը։ Տարբերակը։ Տարբերակ։ Եթե տենց էլ կլինի ձեռ ենք առնում այդ մարդկանց, եթե էլ սիրուն չի։ Բա որ բարձնեն տենա։ Ոչմ։ Ինչ կլինի, կլինի։ Չի լինի, չի լինի։ Իրար հետ ասեց։ Չի լինի, չի լինի։ Ասեմ թեմա ունենք։ Բայց դե չի կարա պլյոնկա չլինի ժողովուրդ։ Ինտե մենակ բան չէ, դե արևը շատ է համը հանում ստե։ Նայեք, նա կողքի ավտոները, բան տենց։ Բայց կա ավտոներ, որ չի դրել ընդհանրապես, տենց ակվարիումի նման քշում է։ Կա, որ լավ էլ դրած է։ Բայց նա չի որ ստե թույլատրվում է, օրենքով ստեղ էլ է տենց։ Դե որ էստեղ Հա։ բաները։ Բայց չափ կա էլ, ասենք հիմա ես ինչ որ կպցրել եմ, նորմալ է, այնպես չեն ջղայն անում իմ կպցրածի վրեն։ Բայց լավ, արևը պաշտպանում է։ Կոնդիցիոները մի ոտք ցածր ես անում։ Ուրեմն մենք խոսում էինք կռվից։ Կռվից։ Գերմանիայից որ գալիս էինք, ովքեր որ չեն նկատել, չեն տեսել, թող գրանցվեք, հետ գնացեք իմ վիդեոներով, տեսեք։ Այս ես սիրում եմ, որ շատ սառն ա լինում, տենց սառը սառը եթում ենք, հով։ Այս Լուսոն մրսում էր, հիմա էլ հենց ձեռները բռնել է, մրսում է։ Որովհետև անում ես Սիբիր իրենից ես։ Ու տենց մեկ էլ տեմ էի, բանը, արդեն այնքան էր կամաց կամաց, ես էլ չեմ կամաց ասնում։ Այն շոր էր գցում իրենց տենց։ Տենց շորով գալիս էր։ Հիմա ոնց տենում եմ նույն բանն ա։ Այ, սա պիտի սկսենք էլի այդ բանը։ Շոգ ա, ցուրտ ա, բայց որ տեղ ա որ հով ա ալնում։ Ես Սալոնիկից այն կողմը տենց շոգ չի լինում, Ալեքսանդրոպոլ բան երևի ավելի, հա, դե։ Չէ, ստեից ավելի հով ա։ Այ, ստեից մի 4-5 աստիճան ավելի հով ա։ Թուրքիայում տաք կլինի ինձ թվում։ Դե շոգ կլինի, ծովափնյա է ոնց լինի։ Չի լինի, չի լինի։ Մենք էլ ժակետ կհագնենք։ Դու ժակետ հագ։ Ես կփակեմ, հապ չէ։ Ամառվա այն կարևոր ամիսն ա արձակուրդ եթացողների։ Գալիս ես պարկինգի տեղը լիքն ա։ Դատարկվել են արդեն։ Մի րոպե, ես կոֆես գցեմ, բան ճանապարհային կոֆեն։ Արտուր Բրատիսլավայի։ Արտուրը սենց է ցույց տալի։ Ասում է, այն կոֆեից ես խմում սենց։ Երկար։ Չենք մնա մեջը։ Հուսանք ոչ։ Երկու բան ենք եկել։ Էսի Կիմանանք կոֆե։ Մեջը ջուրը։ Չէ, ջուրը։ Just ջուր։ Ես էլ եմ այդտեղ Just խմում ջուր ջուր։ տունը, գիտես, չէ, ու չափով։ Իրա պատնոսով։ Ոչ է։ Սինին Բայց սառն է պահում էսի դրա համար։ Սինին հետ։ Դրանք մերը ինչ ան։ Մամա ջան։ Յա, մեր էս տելևիզորա նայում։ Դու պարկի մամա ջան։ Նիկ։ Ինչ ենք բերել։ Շոր եղեն, կոշիկ եղեն։ Ուտելու բան չկա։ Բայց Նիկի համար կապ չունի ինչ ենք բերել, կարևորը որ ինքն էլ ա հագնելու։ Մի քիչ դժվար է մեկը։ Հա։ Ապեր, եթե ես վազելու։ Չստերով չես կարող, չստերով նա во-первых, դու ինձ ես տեղը մեծ։ Ես փորձել եմ ընկերին։ Ես դու ավելի արագ եմ վազում, չէ։ Մի հատ չստերս մեր տեղը մեծ։ Իսկական այո, չստերով էլ հիմա վազի։ Ինձ դե բանա։ Պոլուֆաբրիկատ ա։ Անենց հոտ ա գալի համով։ Մեջը բանջար եղել, ինչ ա։ Կարուխ, մարուխ, պանիր, կարուխ, չգիտեմ էլ ինչ։ Տենց համով բաներ կա մեջը։ Այ, մամաս էլ ատեսի հետ խառնվել ա իրար։ Նայ, ուզում եմ իմանամ, որը որն ա։ Դավթաշենի ատեսն ա։ Հայաստանի հեծը լի։ Թո բան, մամա ջան, հեսա Սխալ միացում տաս կտրակ ես։ Ատե տոկի մոտ շատ մոտ։ Հեսա բան ա, հեսա որ վեշերը տնձելուց, դասավորելուց ելեն, կհավաքեն, ինչ որ պետք չի, ատենից կետ ա։ Այդ նա Հայաստանի դիվանի կողմն Հա, Հայաստանի դիվանի կողմն հավաքում։ Բան ա մնացել, էս ինչ ա դիտել։ Շնուրը։ Քթա, քթա։ Հետի դա բազմացել են։ Այ, սաղ զարադիշնիկի լարա։ Այդի ես ման էի տալի։ Էսա քո թերի Թևերի բանները տես կգտնեմ, կային է, բան։ Հա, էս աստեղ թևի։ Թելը։ Որտեղ ես վազելու ապեր։ Որտեղ Վահագը ուզում է։ Տնակ Վահագը ինձ Մի հատ վիդեո կանես դրամ, ինձ վրա տան։ մի հատ վիդեո կանես դրամ էլ Վահագին կրում ես, թե չէ։ Ստորի կանեմ կտենեմ։ Էսի բանա, մեր ալյումինի հիմնարկից են տվել։ Տարբեր տանակներ, հա։ Գցենք ավտոյի մեջը, ճամփին կարա պետք է։ Նիկոլն ասա քամելու։ Մա Սառը զենք է։ Բացի չէ, աթոռ կա, չպետք է մկրատեն։ Հետի սառը զենք է։ Սառը զենք է։ Թուրքիայով ենք, եթե ոնց որ պետք է։ Հազար մի բան կա։ Սո գնացինք։ Գնացինք, մամա ջան։ Գնացինք։ Դուխի սարքեցին։ Չգիտենք երբ էլ եկանք։ Ոտով ենք գալու եւ էդի, հա։ Այ մարդ, տուն չենք կայնում, էլի, սենց բան կլինի։ Ցավոք քիչ եք։ Սենց բան կլինի։ Բա ինչ անենք։ Տունը մնալը։ Ձեր չի տալի։ Հետաքրքիր չի։